Բարգավաճ Հայաստան Կուսակցության ժառանգության հայազգային կոնգրեսի եւ Հոյդայլի ազոր ներկայացուցիչները Վարդան Օսկանյանը, Ռուբեն Հակոբյանը, Լևոն Զուրաբյանը եւ Արմեն Ռուստամյանը ստորագրել են ազգային ժողովի ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի համատեղ հայտարարության տեքստի տակ։ Մինչեւ ընտրություն խնդիրներ կա, ընտրության օրվա խնդիրներ կա, հետո ընտրության ավարտից անմիջապես հետո ցայները հաշվելու խնդիրներ եւ դրանից հետո արդեն կենտրոնական դրական ժողովի այդ բոլորը համատրելու եւ հայտարարության խնդիրներ։ Կարծում եմ, որ կարելի այդ բոլորը այսպես ցուցակագրել, յուրաքանչյուրի հետ կապված մատնանշել, թե ինչ հնարավոր խնդիրներ կան առաջանալ եւ փորձենք իսկապես դրանց լուծումներ տալ։ Ստեղծել հանձնաժողով, որպեսզի բարեգործությունների եւ ընտրողների քվեն այլ միջոցներով գողանալու էի գրել, հետո փոխել եմ, այլ միջոցներով գնելու փաստերը ուսումնասիրելու համար։ Գախնիկ չի, որ ընտրությունների հերնանիցումը բարեգործության անվան տակ ձայն գողանալը։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի ներկայացուցիչները, գիտակցելով Հայաստանի Հանրապետության առջև ծառացած բարդ խնդիրների բարեհաջող հանգուցալուծման համար մայիսի 6-ին կայանալիք ընտրություններն ազատ, արդար թափանցիկ, եվրոպական չափանիշներին հարիր անցկացնելու նշանակությունը, կարևորելով այդ գործում հանրության եւ քաղաքական կուսակցությունների ջանքերը միաբերելու անհրաժեշտությունը, համաձայնում են ձևավորել ընտրությունների հանրային վերահսկողության միջկուսակցական միասնական ընտրական շտաբ։ Իշխանությունները նորից մտադիր են կեղծել այս ընտրությունները։ Արդեն գիտենք ընտրական շարքի բաժանման դեպքերի մասին, այդ փաստերը գնալով ավելանում են, դրա մասին մամուլում ամեն ինչ ներկայացված է։ Ընտրությունները դառնան ոչ թե հնարավորություն մենակ իշխանությունների վերարտադրումը ապահովելու, պահպանելու, խնդիրը լուծելու, այլ իսկապես իշխանությունները փոխելու կարևոր գործոն հանդիսանան։ Ինչ երբ կարող ենք դրան հասնել։ Կարող ենք հասնել այն ժամանակ, երբ որ ընտրություններն ավարտվեն, հաղթողի հաղթանակի վրա ոչ ոք չկասկածի, պարտվողներն էլ այդ պարագայում կշնորհավորեն հաղթողներին եւ նորմալ երկիրը կզարգանա։ Սա է իրական ճանապարհը, հրճակագրից տեղյակ չէ, եւ նաեւ մեր աշխատանքը բավականին առաջ է գնացել։ Բնականաբար կարող եմ նաեւ հանրապետականի դիրքորոշումը արտահայտել, բայց ձեռնպահ կմնա, որովհետև նման փաստաթղթերը պիտի քննարկվի քաղաքական կոալիցիայի կողմից։ Նորից կրկնեմ, այսպես թե այնպես, եթե մեղավորներ ենք վերջում մանգալու, դա կոալիցիոն քաղաքական ուժերի կառավարությունը պիտի մեղադրենք կամ չմեղադրենք։ Փաստաթուղթը բացի համամասնական ընտրակարգով, խորհրդարանական ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերի համար։ Կարնե Մանգասարյան, Երկիրն Այսօր։